Ֆուտբոլային տոնախմբությունը հասել է իր գագաթնակետին։ Մենք էլ աշխարհի պես հիվանդացել ենք ֆուտբոլային կրքերով։ Առավոտյան կարելի է տեսնել չքնած դեմքերով մարդկանց, ամենուր լսել ֆուտբոլի դատավորների հասցեին հայհոյանք, իսկ սոցիալական կայքերը ողողված են կրքոտ մեկնաբանություններով։ Սա մի փուլ է, երբ տղամարդկային ուշադրության արժանանալու համար կանանց կարելի է միայն մեկ խորհուրդ տալ. հակեք ֆուտբոլի գնդակիշեցնող կիսաշրջազգեստներ, այդ դեպքում գուցե նրանք ուշադրություն դարձնեն ձեր շրջազգեստին։ Ֆուտբոլի նկատմամբ հետաքրքրությունը Հայաստանում մեծացավ մեր հավաքականի հաղթանակներից հետո։ Կարմիր ժամանակ, երբ որտեղ են ավելի լավ խաղում մեր ֆուտբոլիստները, հարցակման թե պաշտպանության գծում հարցին կարելի էր պատասխանել՝ կազինոյում։ Դեռ մի քանի տարի առաջ կարելի էր ասել, որ հայկական ֆուտբոլը ամենաքրիստոնեականն էր ամբողջ աշխարհում, քանի որ հիմնված էր քրիստոնեական հնագույն պատվիրանների վրա. Եթե քեզ գոլ են խփում, ապա թույլ տուր, որ էլի խփեն։ Կարճ ասած, անցավ այդ շրջանը, երբ ֆուտբոլում մենք թույլ ենք տալիս, որ մեզ սիրեին, և այժմ փնտրում ենք նրանց, ով իրեն սիրելու թույլտվություն կտա մեզ։ Իհարկե, այսօրվա հայ ֆուտբոլասերի վսեմ կերպարում մի քիչ կեղծավորություն կա, որովհետև քչերն են իմանում իրենց պաշտած թիմերի ֆուտբոլիստների անունները, բայց դա մի բան է, որ կա մեր կյանքի այլ ոլորտներում եւս, ու հետեւաբար չի կարելի ստվերել ոտքի գնդակի հանդեպ մեր համազգային սերը։ Կար ժամանակ, որ մարդիկ լուրջ դեմքերով ասում էին, թե ֆուտբոլն այնքան էլ չի համապատասխանում հայ խառնվածքին, կոլեկտիվիզմ չկա մեր մեջ։ Սա հիմա արդեն գուցե մի քիչ հնացած դրույթ է, բայց միևնույն է, ակնհայտ է ֆուտբոլի ապազգային բնույթը։ Ֆուտբոլը խելագարություն է, մարդիկ մոռանում են ամեն ինչ և տրվում են խաղային կրքին։ Այսա արդեն ապազգային է, ինչպես կարելի է նույնիսկ մեկ վայրկյան մոռանալ անցյալը, մեր հավաքական պարտությունները և ուրախանալ օտարների հաղթանակներով։ Ինչ վերաբերում է մեր պարտություններին, ապա ֆուտբոլասերները կարող են վկայել, որ խաղային վարպետությունից բացի ֆուտբոլային բախտ պետք է ունենալ։ Իսկ քանի որ հայերը ամիսներով չեն ժպտում, ապա բախտն էլ հայերին չի ժպտում։ Կարճ ասած, բախտ չունենք էլի։ Այդ պատճառով Հայաստանի հավաքականը ընտրական փուլում մրցավար Ստոր Գոնսալեսի պատճառով պարտվեց Իռլանդիային և չմասնակցեց Եվրո 2012 մրցաշարին։ Տեսակետ կար, որ հայ դատի համաշխարհային գրասենյակները պետք է զբաղվեին այդ խաղի պատմական արդարությունը վերականգնելով, բայց հատուցումը այլ կերպ եղավ։ Իսպանիայի, Իտալիայի, Խորվաթիայի հերոսական հավաքականները հաղթեցին ու դուրս թողեցին Իռլանդիային և լուծեցին հայերիս ֆուտբոլային վրեժը։ Ասել է, թե պատմական արդարությունն այնուամենայնիվ վերականգնվեց, ինչն ինքնին մեծ և անուրանալի հաղթանակ է, իսկ թե ով կդառնա Եվրոպայի առաջնության հաղթողը, արդեն կարևորել չէ։ Որքան էլ բավարարված լինենք այս բարոյական հաղթանակով, միևնույն է, շարունակելու ենք հետևել Եվրո 2012-ի ընթացքին։ Չնայած սա գաղտնիք է, բայց ասենք, երբ միջազգային հանրության հորդորով Իսպանիայում ցլամարտն արգելվեց, դրա դիմաց իսպանացիները պահանջեցին, որ առաջիկա 10 տարում ֆուտբոլային բոլոր մրցաշարերում պետք է հաղթի Իսպանիան։ Միջազգային հանրությունը համաձայնել է, պայմանով, որ իսպանացիները ֆուտբոլային խաղերի ժամանակ պետք է հագնեն կարմիր և լայն վարտիքներ, ինչպես նաև հրաժարվեն Ջիբրալթարի ժայռի նկատմամբ հավակնություններից։ Իսկ եթե իսպանացիները չկատարեն այս պայմանը, ապա չեմպիոն կդառնա։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։